Հովջան, դու գիտես ով ա եղել անկախ Հայաստանի առաջին աշխարհի չեմպիոնը, ով բարձրացրել է Թուրքիայում հայկական դրոշը։ Գիտեմ, Արամ, ոնց չգիտեմ։ Ծանրամարտիկ Սերգո Չախոյանը։ Չնայած այլ երկրներում իր ապրելու բոլոր հնարավորություններին, նա ընտրում է ապրել եւ ստեղծագործել Հայաստանում։ Նրան տարբեր երկրներից հրավիրել են, բայց նա հրավերը ընդունել է միայն մի պայմանով, որ գնա կրթություն ստանա եւ իր գիտելիքով եւ փորձով վերադառնա հայրենիք։ Բայց այ այդ մի բանը ես չեմ հիշում, ինչ մասնագիտություն էր ստացել։ Գիտեմ, Արամ, ոսկերչություն։ Բայց սպասի, դու այդքան բան իրա մասին որտեղից գիտես։ Ասեմ, ում մասին որ խոսում ենք, պապաս ա։ Բա ընկերներ ջան, էլ ինչ կպատմես պապայի մասին։ Ասեմ, Արամ ջան, Ավստրալիայում ճանաչվել է տարվա լավագույն մարզիկ, Կանադայում սահմանել է աշխարհի ռեկորդ, նվաճել 3 ոսկե մեդալ, ի դեպ ասեմ, սահմանած ռեկորդը 10 տարի ոչ ոք չի կարողացել գերազանցի, իսկ Թուրքիայում որ ասում էի, այնտեղ կրկին սահմանել է աշխարհի ռեկորդ։ Ընկերներ, տեն մեկ ինչ հայեր ունենք ու շատ կարևոր է, որ մենք նրանց մասին իմանանք։ Անպայման լայք դրեք, որ նյութը տարածվի, եւ մեկնաբանություններում գրեք ում մասին անենք հաջորդ նյութը։ Շնորհակալություն։